Բարև ձեզ, եթերում մոլորակի հատուկ թողարկումն է։ Եվ այսպես սահմանին հարաբերական հանգիստը հաջողվել է թշնամուն խեղճացնել և ետ շպրտել ելման դիրքեր, նախ այս մասին ներկայացնում է Անի Հարությունյանը։ Ղարաբաղյան հակամարտության գոտում այսօր ապրիլի 5-ին ժամը 12-ից հարաբերական հանգիստ է հաստատվել, այս մասին հայտնել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Սենոր Հասրացյանը։ Արցախյան բանակը համապատասխան գործողություններով խեղճացրել է հակառակորդի ակտիվությունը, վերադարձնելով կորցրած դիրքերը, իր հերթին նշել է Արցախ պրեսը։ Ադրբեջանի նախաձեռնած լայնամասշտաբ ագրեսիան սկսվել է ապրիլի 2-ի գիշերը։ Ադրբեջանի զինված ուժերը այդ ընթացքում կիրառել են ծանր սպառազինություն, այդ թվում գրատկայանքներ, ՏՕՍ-1 Սմերջ։ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով տուժել են քաղաքացիական անձինք, այդ թվում երեխա։ Թալիշ գյուղ ներխուժած ադրբեջանցի զինծառայողները սպանել են 3 խաղաղ բնակչի։ Անի Հարությունյան, մոլորակ։ Շարունակում ենք Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում վարկյաններ առաջ նախագահությամբ թեմակալ առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի և մասնակցությամբ մարզային և քաղաքային իշխանությունների կատարվում է աղոթք հայրենիքի և հայրենիաց պաշտպան զինվորների համար։ Այս մասին կպատմենք մեր հաջորդ թողարկումներում։ ԵՀԿ Մինսկի խումբը Ղարաբաղի հարցով նիստ է անցկացրել Վիեննայում Երևանի ժամանակով ժամը 17:00-ին, այս մասին հայտնում են ԵՀԿ Երևանյան գրասենյակից։ ԵՀԿ մշտական խորհրդի հատուկ նիստը նվիրված է Լեռնային Ղարաբաղի դեպքերին, այժմ սպասվում է ԵՀԿ-ի հայտարարությունը։ Այսօր տեղի ունեցել սահմանին զոհված Լորեցի պայմանագրային զինծառայողի հուղարկավորությունը, այս մասին էլ կպատմի Վաչե Մատինյանը։ Լորոմարզի գուգարքամայքում տեղի ունեցավ Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի գործողությունների հետևանքով զոհված պայմանագրային զինծառայող դասակի վարորդ 1963 թվականին ծնված Նոդար Մարկարյանի հուղարկավորությունը։ Պայմանագրային զինծառայողը 3 երեխաների հայր է։ Ծավակներն ասում են, որ հայրն ամեն անգամ սահման մեկնելիս օրհնել է իրենց խորհուրդներ տվել ու գնացել, իսկ վերադառնալու շանսերը գնահատվել են 50-50։ Այն դեպքի մասին ընդհանրապես ինչ խոսակցություններ կան, ոնց ասում են, այդքանն եմ տեղեկ, մանրամասն ոչ մի բան։ Իսկ ինչ վերաբերվում է իրան, սա կյանքը ծառայել է բանակում, ամենից առավել գնահատել է բանակը, բանակի կյանքը, նվիրվել է հայոց բանակի։ Իսկ խորհուրդների կարգով ցանկացել է, որ ես մենք ինք մենք էլ հետևենք իրաք հայլերին, ծառայենք բանակում, ամեն րոպե, ամեն անգամ ինքը եթե բարձան մեր պոստեր, սյո, այդ արդեն տեղով վտանգ էր, ասենք ընդեից հետ գալը արդեն 50-50, ամեն անգամ։ Զինծառայողի հուղարկավորությանը մասնակցելու են եկել հարյուրավոր լորեցիներ, ներկային մարզային ու տեղական իշխանությունների ներկայացուցիչներ, համաճարայեկիցներ, համակյուղացիներ։ Վաչե Մատինյան, Արայն Ավագյան, մոլորակ։ Թողարկման սկզբում տեղեկացրինք, որ սահմանին հարաբերական հանգիստ է, իսկ ինչ է տեղի ունեցել մինչ հանգստի հաստատումը։ Ապրիլի 4-ի սահմանը առաջարկվող տեսանյութում։ Ապրիլի 4-ի լույս 5-ի գիշերը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի հարավային ուղությամբ հակառակորդը կիրառել է Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգ։ Այս մասին տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Հաղորդագրության մեջ մասնավորապես ասվում է. Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով Ադրբեջանի կողմից ցանցազերծված ագրեսիվ գործողությունները իրեն շարունակություն ունեցան նաև այս գիշեր։ Օրորի մեծացնելով կիրառվող զինտեխնիկայի դրամաչափը ապրիլի 4-ի լույս 5-ի գիշեր առաջնային գծի հարավային ուղությամբ հակառակորդը կիրառել է Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգ։ Նույն ժամանակահատվածում հակառակորդը շարունակել է խաղաղ բնակավայրերի և մարտական հենակետերի հրետակոծությունները անօթաչու թռչող սարքերի ակտիվորեն կիրառումը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով, որոնցից մեկը պաշտպանության բանակի կողմից ոչնչացվել է։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանեսյան իր Facebook-յան էջում հրապարակել է Սմերջ համազարգային կայանի արձակած հրթիռների հետևանքները և մեկ չպայթած հրթիռի լուսանկար մակագրելով. Եթե Ադրբեջանը Սմերջ չի օգտագործել, ապա այս հրթիռները երևի ոտքով են եկել։
Անցած գիշեր եւ այսօր առավոտյան զինված դիմակայության լարվածության աճ է արձանագրվել նաեւ հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում՝ Տավուշի մարզի, Բերդավան եւ Կոթի բնակավայրերի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ ադրբեջանական կողմը հայ դիրքապահների եւ բնակավայրերի ուղղությամբ կիրառել է տարբեր դրամաչափի հրաձգային զինտեխնիկաներ 60-ից 82 մմ-անոց ականանետեր։ Հայաստանի զինված ուժերի առաջապատասխանաբաժանումների ձեռնարկած պատասխանատվողությունների արդյունքում հակառակորդի ակտիվությունը ճնշվել է։ Փոխհրաձգության ընթացքում բեկորային վիրավորում է ստացել պայմանագրային զինծառայող Զորի Աշրաֆյանը, ծնված 1983 թվականին։ Հայաստանի զինված ուժերը, դրսևորելով զսպվածություն, շարունակում են վստահորեն վերահսկել սահմանային իրավիճակը։ Պարզվում է, որ հակառակորդն ապաշնոր է ոչ միայն մարտադաշտում, այլ քաղաքական ճակատում, նշվել Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության կայքեջում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության այսպես կոչված մասնագետները հավանաբար լսել են, որ գոյություն ունի նաև քաղաքական պատերազմ, սակայն հաշվի չեն առել, որ հատուկ հոգեբանական գործողություններ իրականացնելու համար անհրաժեշտ են գոնե նվազագույն գիտելիքներ։ Մարտադաշտում ցավագին հարվածներ ստանալով ադրբեջանցիները ըստ երևույթին որոշել են հաջողության հասնել քաղաքական հարթության վրա։ Հետյուրելով մի կիսագրագետ նամակ, որը իբր գրվել է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության պաշտպանության բանակի հրամանատարի կողմից, Ադրբեջանի պաշտպանության նախարարության վայրկարոզիչները չեն հասկացել, որ հայերեն նամակ գրելու համար նախ եւ առաջ անհրաժեշտ է գոնե բավարար չափով իմանալ հայոց լեզուն։ Նամակի ոչ նու գրագիտությունը կամ ավելի ճիշտ անգրագիտությունը մեկնաբանության կարիք չունեն։ Ավելացնենք նաեւ, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեզենանտ Լևոն Մնացականյանը երբևէ այդպիսի ստորագրություն չի ունեցել։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ հավատարիմ է իր որդեգրած մարտավարությանը եւ երբեք քաղաքացիական բնակավայրերի ուղղությամբ կրակ չի վարում։ Այնինչ ադրբեջանական կողմը բացի Մարտակերտի եւ շրջակա գյուղերի հետակոծությունից երեք արկոծել է նաեւ Մարտունու բնակավայրերը։ Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանի Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակի Ստեփանակերտի ուղղությամբ հարվածներ հասցնելու մասին հայտարարությանը, ապա դրան Լեռնային Ղարաբաղի Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը անդրադարձել է վերջինիս ղեկավարի նմանատիպ հայտարարությանը պատասխան 3 տարածած հաղորդագրությունում։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Աջակցության նոտա Արցախին. Լոռու մարզում ստեղծվել է Լոռի Արցախ հանձնախումբ, նպատակն է Արցախ ուղղվող օգնությունը համակարգել ու դարձնել առավել հասցեական։ Վաղը սպասվում է հանձնաժողովի առաջին նիստը, իսկ այսօր տեղի ունեցած արտահերթ խորհրդակցության մանդրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Առաջ օգնել ժամ առաջ աջակցել հայոց սահմանին խաղաղության համար պայքար տվող զինուժին։ Մարզի ղեկավարը Վաղ Առավոտյան արտահերթ խորհրդակցություն հրավիրեց Լոռի Արցախ հանձնախմբի ստեղծման նպատակով։ Հայ զինվորի ոգին բարձր է, մարտունակ, թիկունքն էլ նույնքան ամուր պետք է լինի։ Հանձնախմբի ստեղծման նպատակը թիկունքից աջակցելն է։ Փորձենք թիկունքում համախմբվենք եւ օգնենք մեր Արցախի բնակիչներին, Արցախ հայությանը, որովհետեւ բոլորս էլ գիտակցում ենք, որ այս պահիդրությամբ իհարկե բանակը իր տեղում է եւ շրջման գծի ողջ երկյանքով տիրապետում է ամբողջ իրավիճակին, սակայն մենք գտնում ենք, որ Լոռին պետք է իր մասնակցությունը բերի թիկունքում և փորձի իր աջակցությունը ցուցաբերել մեր Արցախի հայությանը։ Շփման գծում ռազմական գործողությունները սկսվելուն պես լոռեթիները ամեն կերպ աջակցելու ձեռք մեկնելու նպատակով իրենց պատրաստակամությունն են հայտնել։ 100-ից ավելի լոռեթի կամավորներ արդեն Արցախում են, հանձնախումբը կգործի այստեղ համակարգելով Արցախահայությանն ուղված աջակցության ողջ գործընթացը։ Մարզում բոլոր տնտեսվարողները, փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչները պատրաստ են միասնաբար իրենց օգնությունը ցուցաբերել Արցախին օգնելու հարցում։ Մարդկային ռեսուրսի ոնց որ թե այս պահին կարիք չկա, դրա համար մենք փորձելու ենք օգնել ֆինանսական, սնունդի, հագուստի եւ այլի տեսքով, որտեղ մարզում բոլոր տնտեսվարողները, փոքր միջին բիզնեսի ներկայացուցիչները, պաշտոնյաները պատրաստ են եւ համախմբված են Արցախին օգնություն ցուցաբերելու հարցում։ Հրավիրված քննարկմանը խոսվեց հանձնախմբի ներկայացուցիչների կազմի եւ լրացուցիչ այլ կազմակերպչական հարցերից։ Հանձնախմբում է լինելու նաեւ գուգարած թեմի առաջնորդը։ Արդեն չորեքշաբթի ժամը 10-ին Լոռու մարզպետարանում կկայանա Լոռի Արցախ հանձնախմբի առաջին նիստը։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Այսքանը մոլորակը, շարունակում է հետևել իրադարձությունների զարգացմանը, մնացեք մեզ հետ։